Նորից եմ ասում, խաղաղության պայմանագիր, խաղաղության պայմանագիրը դա միֆ է, որը որ դե խաղաղության պայմանագիր են ուզում անեն, այն գերիները ինչ կապ ունի, ասենք լեն մի 5-10 հոգի կան, դե այդ Արցախի այդ տղեկ այդ վերնախավը։ Հələ ասենք դրանք չեն ուզում անդրադառնան, երևի փողեր-մողերի հարցն են ուզում իրանց լուծեն, իրանց ծախսերը, չգիտեմ իրանց ինչերը, այդ դրանց հետ կապված հասկացաք, լիքը ուրիշ գերիներ ունենք արա։ Դե թող խոսան այդ գերիների մասին, вообще չեն խոսում։ Դե գերիներին դե թող տան, եթե խաղաղության պայմանագիր են ուզում անեն։ Ուրա, կա տենց բան։ Կա տենց մի բառ կա, որ գերինին մեկ գնանք ուզենք, դրանք էլ կամ տան չտան։ Կամ խաղաղության պայմանագրից առաջ կարան գերի ուզեն, գոնե։ Գոնե գերի են գերի, որ ժամկետային զինծառայողը գնացել է երեխեն վախից, ասենք, գերի անգեր։ Հələ չեմ ասում են, ասենք մեր տիպի մարդիկ կան, ընդ գերի կարող ա լինեն, չեմ ասում հələ իսկական։